Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Վաննահանքին մեջ արկտիկական ցուրտեր են։ Ադրբեջանը գշարունակ է էթնիկ զդումներու և հայաթափման քաղաքականություն Արցախի նկատմամբ։ Ռուսական Կոմերսանտը հրավարակել է տրանսպորտային միջանցքներու և երկաթուղի Կարդեսը, որոնց շուրջ համաձայնության եկել են Հայաստանը, Ռուսաստանն ու Ադրբեջանը։ 1990 թվականի հունվարի 13-ին Բաքուի մեջ սկսեցան խաղաղ հայ-բնակչության չարտերը։ Դինքի իսպանության կորձով ձերբակալվել է ժանդարմերիայի ևս մեկ ՍՊԱ։ Կեսարիայի մեջ գտնվող 6000 տարեկան ստորգետնյա բնակավայրը քանցախույզներու թիրախ դարձած է։ Այսօր Հայ Գասադրյանի հիշադակի օրն է։ Արևմտյան Հայաստանի Վաննահանքին մեջ ճրամփարներն ու քեդերը սարսակալեր են, որովհետև օդի ջերմաստիճանը չալդրանի մեջ նվազ 15 աստիճան, իսկ Մուրադիեկ հավարին մեջ նվազ 10 աստիճան։ Հատկապես Մուրադիեկ հավարին մեջ գտնվող Լիճամպարտակը և Շրջանի միջև անցնող քեդերը և չալդրան հավարի մեջ Քազդիչին մեջ ցուրտ եղանակ առաջացուցած է հեքիաթային տեսարաններ։ Արևմտյան Հայաստանի ամենացուրտ հավարը չալդրանն է։ Չալդրանը, որ ամենամեծ ջերմաստիճանը 1990 թվականի հունվարի 9-ին չափվել է նվազ 46.4 աստիճան։ Այս տարի նույնպես կբայքարի ուժեղ ցուրտի թեմ։ Քավարին մեջ սաստիկ ցուրտ եղանակի պատճառով կյանքը մտեր է փակուղի։ Օդերևութաբանները կդեղեկացնեն, որ ցուրտ եղանակը կշարունակվի հարաջիգա օրերուն։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը հայտարարություն տարածած է Բաքուի հակահայկական չարտերու 31-ամյակի կապակցությամբ։ Կներկայացնենք Մեկուաս Արմեն Պրեսի գոմե հրապարակված Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարության հայտարարությունը։ 31 տարի առաջ միջազգային հանրությունը ականատես եղավ Ադրբեջանի մեջ հայ ժողովրդի դեմ հերթական ոտրագործությանը։ Օրեր շարունակ Ադրբեջանի մայրաքաղաքի մեջ առանձնագիտ հաջանությամբ իրականացավ հայ բնակչության չարտերը ու զանգվածային դեղահանումները։ Եղան հարյուրավոր սպանվածներ, անդամախեղվածներ և անհետ կորածներ, տասնյակ հազարավոր փախստականներ։ 1990 թվականի հունվարին Բաքուի մեջ տեղի ունեցած հակահայկական չարտերը ավարտին հասավ Ադրբեջանի հայաթափման գործընթացը։ Ադրբեջանի իշխանություններու հայադյաց քաղաքականության թիրախի ներ ոչ միայն թարեր շարունակ Բաքուի մեջ ապրած և արարած հայ բնակչությունը, այլ քաղաքի հայկական պատմամշակութային ժառանգությունը։ Մինչև այսօր պատասխանատվության չեն ենթարկված Բաքուի հակահայկական չարտերու կազմակերպիչները և իրականացնողները, ովքեր կշարունակեն փարապանվել որպես հերոսներ։ Ավելին, մինչև այսօր Ադրբեջանը կշարունակ է էթնիկ զդումներու և հայաթափման այդ քաղաքականությունը Արցախի նկատմամբ։ Այսօր հարկանքի դուրք մատուցելով Բաքուի մեջ տեղի ունեցած հակահայկական չարտերու անմեղ զոհերու հիշատակին ևս մեկ անգամ գնդկծենք Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության և ողջ աշխարհասփյուռ հայության միասնական հանձնարությունը՝ երաշխավորելու իր հայրենիքի մեջ ազատ, անվտանգ և արժանապատիվ ապրելու հայ ժողովրդի իրավունքը։ Այս մասին գայտնի ter.am-ը։ Լրատվամիջոցը իր հոդվածին մեջ գրել է, որ հունվարի 11-ին Մոսկվայի մեջ կայացած Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներու երակոմ բանակցություններու արդյունքները Բաքուի և Երևանի մեջ դրամակի զորեն հակառակը նահատականը ստացել են։ Ադրբեջանի մեջ հանդիպումը համարվել է արդյունավետ, իսկ Հայաստանի մեջ հասարակությունը քերիներու վերաթարցը կհամարի առաջնային խնդիր։ Ինչպես նշած է, Կոմերսանտը հանդիպմանը պայմանավորվածություն ձերբերված է 3 երկիրներու փոխվարչապետներու գլխավորության աշխատանքային խումբը ստեղծելու մասին, որը կսպաղվի դարաշրջանի մեջ դնդեսական և տրանսպորտային կապերու աբաշրջապակմամբ։ 1990 թվականի հունվարի 13-ին ադրբեջանական ամփոխ խումբերու բաժանված նախանշված հասցեներով ներխուժել է հայերու բնակարանները և սկսել է ձեզ ու բռնարարքներ, մարդկանց թուրս նետել բադուհաններեն սպանել երկաթեցողերով ու թանաքներով, բռնապարել կանանց, շատերոն ողջագիզել։ Հայ բնակչութենեն խլերեն թրամը, արժեքավոր իրերը, խնայողական բանկի քրքույկները, բնակարաններու փաստաթուղթերը։ Չարտերուն աչակցել են իրավաբախ մարմինները, կոմունալ ծառայության տնտեսության վարչության աշխատողները, շտաբօգնության բժիշկները։ Չարտերը շարունակվել են 6 օր, մինչև հունվարի 20-ի գիշեր, երբ քաղաքին մեջ վերջապես արտակարգտրություն հայտարարած են, և Բաքու մտած էին խորհրդային թանգերը։ 1990 թվականի հունվարի 13-ին 19-ի չարտերեն ետք Բաքուն հայաթափվել է, սպաննվել և անհայտ կորած են հազարավոր հայեր։ 1990-ի հունվարի 17-ին Եվրախորհրդարանը փանացիվ ընդուներ է, որով գոչ էր արձի արդաքին գործերու նախարարներու կոմիտեին և Եվրախորհրդին պաշտպանել հայերուն խորհրդային կառավարության հակաօրինական գործողություններեն և պահանջել անհապաղօգնություն ցուցաբերել Հայաստանին և Արցախին։ Բոսայլ լրակրողագոստերտի հիմնադիր խմբագրաբետ Հրանտինք իսպանության կրկորձի շրջանակներուն ձերբակալվել է Գասկադզյալ Օքան Շիմշեքը։ Թուրքական թատարանը հունվարի 8-ին Դրաբիզոնի ժանդարմերիայի հետախուզական բաժինի նախկին ՍՊԱ Օքան Շիմշեքին ձերբակալելու որոշում կայացուցած է Դինքի իսպանության ծրագիրի մասին դեղյակ ըլլալու և բահելու համար։ Թուրքիայի իրավաբահ մարմինները Շիմշեքին ձերբակալել են Մանիսա քաղաքին մեջ։ Օրեր առաջ թուրքական թատարանի որոշմամբ Դինքի իսպանության կորձով ձերբակալվել են նաև ժանդարմերիայի հետախուզության երկու նախկին սպաները՝ Վեյսալ Շահինը և Վոլքան Շահինը։
Հիշեցնենք, որ Հրանտ ինքը սպանվել է 2007 թվականի հունվարի 19-ին Բոլիսի Շիշլի թաղամասին մեջ գտնվող Ագոստերտի խմբագրադան առջև, 16-ամյա թուրքասկայնական օգհուն Սամաստի Գրագոցյան։ Արևմտյան Հայաստանի Գեսարյան ահանգի Եշիլ հիսարքավարին մեջ գտնվող բլուրի վրա 6000 դարվա պատմություն ունեցող Սորկետնյա ժայռափոր բնակավայրը ուշադրության կհրավիրե։ Բնակավայրին մեջ, որը քյողացիները հայտնաբերել են 50 տարի առաջ, կգտնվին 12 դարբեր մագերեսի սենյակներ։ 475 քառակուսի մետր սպաղեցնող Սորկետնյա բնակավայրը կարելի է մուտք գործել 1.5 քառակուսի մետրանոց տարածքեն, իջնելով 40 աստիճանով։ Այնտեղ կգտնվին նաև բնական աղբյուրներ։ 6000 դարվա պատմություն ունեցող բնակավայրը վերջին շրջանին քանց որոնողներու թիրախին հայտնվել է։ Քանցախույզները քանդելով բնակավայրերը մեծ վնասհասուցեր են պատմական գարույցին։ Կակնկալվի, որ բնակավայրը, որում եք մասը լեցված է քարագույտերով, գվերցվի պաշտպանության տակ և գթառնա զբոսաշրջային վայր։ Հայկ Ասադրյանը ծնած է փետրվարի 5-ին 1900 թվականին Ալաշկերտ, Արևմտյան Հայաստան, մահացած է հունվարի 13-ի 1956 թվականին Սոֆիա, Բուլգարիա։ Հայ հասարակական քաղաքական գործիչ, խմբագիր, փիլիսոփա, մասնակցել է 1921 թվականի փետրվարյան ապստամբությանը, այնուհետև հաստատված է Բուլգարիայի և Ռումինիայի մեջ։ Ավարտել է Բերլինի բարձրագույն քաղաքական դպրոցը և Պրահայի համալսարանի փիլիսոփայության բաժինը փիլիսոփայական գիտություններու դոկտոր գոչումով։ Անդամակցել է հայ հեղափոխական թաշնակցության։ 1932 թվականին դարացայնություններու պատճառով հերացել է գուսակցութենեն։ Եղել է Քարեքին նշտեի հիմնադրած ցեղագրոնության քաղաքապարագիծը, խմբագրել է բարբերականներ, հատկապես նշանավոր ռազմիկ կիսաշապատաթերթը նշտեի հետ միասին։ Համադեղ հիմնադրել և քարոզել են դարոնական հայրենասիրական քաղաքապարական հոսանքը, դպագրել են ցեղ և հայրենի համսակիրը։ Կորձուն մասնակցություն ունեցել է ֆաշիստական այն քարոշչության ժխտման կորձին, որու համացայն իբրև թե հայերը ոչ թե հենց եվրոպական, այլ սեմական ցակում ունին, և որը կարող էր սպառնալիք դառնալ հայերու չարտի համար, ինչպես այդ տեղի ունեցավ հրյաներու հետ։ Հայկ Ասադրյանը հանդես եկավ Հայաստան արիական նախաթիրք առաջավոր Ասիայի մեջ գիրքով, որը առաջին մասը լույս տեսել է 1943 թվականի Սոֆիայի մեջ, նշտեի առաջապանով, իսկ երկրորդ մասը մնացել է անդիպ։ 1944 թվականին Բուլգարիայի մեծ ցերպակալ վերես Մերշի կոմե դատաբարդվել է 10 դարվա ազատազրկման և մինչև 1955 թվականը դարաբերել խորհրդային փանդերուն մեջ։ Մահացել 1956 թվականի այսօրը Սոֆիայի մեծ սրդի կատվածի պատճառով, նախքան մահանալ 3 անգամ գրկներ է «Ախ Հայաստան»։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ Եփրեմ Խանը ստեղծագործությունը։ Դեսահորվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։